Բարև մեր ամերիկյան trip է սկսվում, որտեղ ես, Անրին, Ստելուշը, Դավոն գնում ենք Միացյալ Նահանգներ, հիմա Ֆրանկֆուրտ ենք։ Գնում ենք մեր Տիկոյի ծննդյան օրը, մեր Սակո ծննդյան օրը, դե գիտեք, Լիլուշին ու Տիկոյից մերժել են, չենք կարող չգնայինք։ Այտենց։ Ահա։ Ավես մի հատ ինքնաթիռով են գնալու, որը երկու հարկանի է։ Այո, մենք առաջի հարկում ենք։ Cute սամոլյոտը Lufthansa սերվիզի, բրենդի գերմանական։ Անի, դու եղել ես Ամերիկայում առաջին անգամ, հա։ Գիտես ուր են գնալու այնտեղ։ Չեն, ընդհանրապես ուր են գնալ։ Ուր։ Լաս Մենակ է դա իր մեջ։ Դավո ջան, էսին։ Walt Disney, ասում եմ Walt Disney, Disneyland, Universal։ Սուշի ուտելու։ Նայ։ Այ սենց մի մասը ստեղ է, մի մասը սենց աստիճաններով բարձրանում են, վերևն են նստում, այնտեղ առաջի կլասն է։ Մենք էկոնոմ կլասում ենք, այ այսպես։ Սամոլյոտ չէ, հյուրանոց է, հյուրանոց։ Ահա, այս, դա բիզնես կլասն է, բայց full բիզնես կլաս է, էլի։ Որտեղ ենք նստում, Անրի։ Էս ա մերը։ Հա։ Ահա, դե անցի պապս։ Ասեք, որ Կապ կերանք, հա, շատ համով էր ափս։ Անրին սամոլյոտի հետևն ա նստել։ Հարմար ա, դե։ Շատ տաք է։ Սամոլյոտի ամենահետևն ենք, ընկեր։ Ում ես գնում տենալու։ Տարի։ Քանի տարի չես տեսել։ Մի օր ամբողջ օրը ճանապարհին ենք եղել։ Դիմացել ես, Անրի։ Ասում դիմացել ես, ասում ինչ է։ Հա, գիտեմ իմացել ես, չէ։ Հիմա ուրեմն Տիկոյին, Անրին, Դավոն, Ստելը չեն տեսել 4 տարի։ Ես դե երկու անգամ եկել տեսել եմ։ Գնում ենք։ Եթե իհարկե Դավոյի շորերի համար չղրկեն հետ Հայաստան, չասեն ախպեր, ես ինչ Մտածեն յարդու շորերով ես եկել։ Լավ ա Ստելը գոնե հետն ա։ Անին վազեց։ Չհամբերեց, որ նկարեմ։ Ուր ա, չեմ։ Ուր ա։ Չսպասեց։ Անա։ Zweite Reihe, dann eine Reihe nur halb, mega schnell. Und der hat mich dann Իմ հարսիկս, արա, իմ քաղցրս։ Ահա, ես էլ իմ այն վաղ ճիշտն ասած 80 կիլո էր եկել, 70, հիմա 110 կիլո է։ Արա Տիկո, Անի, չհասցրի նկարեմ քեզ։ Unboxing ենք, ուշացած unboxing ենք անում։ Երկրորդ նվերն է էս։ Ապրեք շատ։ Հələ նա ցույց տուր ինչ Դավոն լմի։ Հələ բայց նենց հələ Բանը չէ, տենց չէ, կյանք, էդի տենց չեն անում։ Էս պրոստը անջան։ Էսի լուրջ թզբեխ է, գրեֆ է։ Իսկ անին երբ հա, Գերբով Հայաստանի։ Հասկացա։ Հələ մի հատ պայ, ուրեմն մի հատ նվեր է, քնա ես ախպեր ջան, իրականում սա աշխարհը գիտի, ես նվեր տալ դե շատ չեմ սիրում, էլի։ Մի հատ պատմություն կա քնջան Տիկոյիս հետ կապված, միշտ ասել եմ, պետք է ճիշտ ժամանակ Այո։ անեմ, ուրեմն Ասեք։ Կավեն էր խաղում Տիկոս, ախպեր ոչ տես նիստիկով կա եղա, բան արեց, ցեպում էր, որ ջղայնացավ այն, էլի, չէ՞։ 30% վարի էր տվել, հիշում եմ։ Չէ, ջղայնացել էր, ջղայնացավ էր, ասում խիչ ես իդի շուտ ասում են, մի 10 օր հետո էլ ասել, գժվել էր, որ փոխանակ մենք հասկանալ ինչ էի ասում, տարել էր ցեպը ծախել էր, բան էր, էլ ասում էի, Արի ջան, բեր, բան։ Բեր, Անի ջան, ստուդիո։ Արա լավ։ Հակոբի մախպոր համար ասացի, պիտի գնամ։ Նույն ցեպից հետ պիտի բերենք։ Նույնիսկ չի։ Ավելի լավ է։ Օ, շատ լավն է։ Եկել ենք Հոլիվուդ։ Շատ ռոմանտիկ են դավոյենք։ Արին էլ վիդեո նկարը, որ Մինասին ուղարկի։ Արի մոտ ջետ լագ ա։ Գիշերը չի քնել, գնում ա քնելու։ Արի, արի, արի գամ։ Ու տեսա։ Հələ նայեք ինչ ա։ My God! Եկել ենք ախպեր ջան, սարի տակ։ Երեխեք նկարվում են։ Տիկո ջան, մի հատ մեր հայրենակիցներին մաղթանք ասա էլի հեռավոր Ամերիկայից։ Ողջունում եմ բոլորին, մասնավորապես մեր Հասեին, Մարգարյան, Հա, Մարգարյան Հասեին, ձեր բարեմաղթանքներին եւ մեր քույրի կողմից։ Քույրս զբաղված է։ Ահա։ Всё, լավ է։ Անջան, դու մի բան է դու ասա։ Եկել ենք ֆոտոսեսիա ենք անում։ Սիրուն նկարներ ենք ունեցել ստե ձորի տակ։ Էսի Հմեկի բանն ա, անուն ինչ ա։ Հմեկի այդ ստանցիան ա։ Չինացի քուրիկներ են նկարվում։ Ես չեմ անում։ Արա, ես կկայնեմ մոտը դու ձեռով արա։ Ես չեմ անում։ Հա, լավ, դա ինքը կանի, Ես կկայնեմ դու արա։ Բացատրեմ ինչ ա, Ստելիկ ասում պիտի նկարվենք, Դավոն ասում է չեմ անելու։ Ես սիրում քո մոտը։ Բա Դավ ջան, դու էլ պետք է անես, է, տենց բան է։ Ախպեր դե լե 100 տեղ պիտի սենց փորձենք դե։ Դավ ջան, հիմա սա Հայաստանը նայում ասենք։ Չանես բա։ Արեք շարունակում ենք, գնում ենք մյուս լոկացիա։ Ես մի հատ Տիկո ջան, որ խնդրեմ կկանգնես Դավոյի կողքը։ Ես էլի մեր հայրենակիցներին հարց ունեմ տալու։ Կայնի մի հատ։ Նայեք, ես ասեմ, որ իմ ախպերները հնարավորություն ունեն իրանց շորերը առնելու, էլի։ Ուզում եմ կոմենտներում գրեք խեն իրանք սենց իրար նման հագնվում ու սենց անգույն։ Մի հատ ասեք, էլի, ասենք Դավո ջան, ասենք նոր մտալ ստե ջան, նկարեք էլ, ահա, մտա մի հատ գնացի Ջորդաններն առա։ Էս ինչ որտեղից էր էս պացիկեն։ ՀՍՄ, ՀՍՄ։ Չեմ անում։ ՀՍՄ, Ստիլը նայեք, ՀՍՄ-յա։ Մեր լուքը ուրիշ է։ Ես ուզում եմ, որ կոմենտներում իրոք գրեք, էլի, ինչն է պատճառը, որ իմ երկու ախպերները նույն գույնի են հագնում։ Պատճառը այլ ինչ անենք, որ էլը տես չլինի, չէ։ Ոնց անենք, որ մեկ է նայ, սիրելիներ, ստեղ ծխել չի կարելի, ասեն գրածա շնել չի կարելի, մեկ էլ ծխել չի կարելի։ Դե շուն չի կարածը Դավոն ճարի, բայց դե ծխելը պարտադիր պայման է։ Խես ծխում, Դավոն, այստեղ չի կարելի։ Խես ծխում։ Բաց ապե ձեզ։ Ֆոսֆորային ծուխ է ապա։ Ոնց փախավ։ Տիկոն, ովքեր որ չգիտեն, անընդհատ որ ասել ենք մեր փոքր դե Տիգրանի անունը, հենց դրել ենք Տիգրան Հոպարի անունով, արդեն 4 տարի է բնակվում է Միացյալ Նահանգներում։ Ջան, ուր են գնում։ Դիսնեյլենդ ախպեր։ Հա, բայց չէի նկատել։ Այո, այո, գնում ենք Դիսնեյլենդ։ Դու արդեն պատրաստ ես։ Հոգեբանորեն, ֆիզիկապես, արտաքինով պատրաստ եմ։ Լիքը հավես վիդեոներ կանենք, որ օրինակ ես եղել եմ իրականում Դիսնեյլենդում, բայց Շատերի համար դա երազանքի տեղ է, նենց որ գրում է լիքը վիդեոներ այնտեղից կանենք։ Մանկական հիշողություններ։ Այո։ Որ ասես կայնես, որ ժողովուրդը նստի, հա։ Նիկո ջան, մի քիչ երկար չի քո համար։ Եմ պտառը սեղմի, պտառը մենակ սեղմի։ Այ վերևը պտառը սեղմի։ Մի հատ սեղմ։ Սեղմ, Всё, լրիվ ողջ։ Հատը դու քշեիր գնայինք միանգամից Դիսնեյ, էլի։ Քշի գնանք Դիսնեյ, դե Անրի, խես իջնում։ Ինչ։ Չեն տուգանի, չեն տենա, որ մեջը քշող կա։ Չես երևում է կա։ Առաջին անգամ ենք իջեցնել որ դալի ելել եւ Դիսնեյլենդում պաժառը։ Ժողովուրդը փախնում է, օդ է գալիս, կայամոտները, արդեն վազելով են փախնում։ Ասում է գնացեք ոստիկանոց։ Is there a place to park car? Լրիվ նորմալ է, մենք կմտնենք Դիսնեյլենդ։ Փաստորեն։ Մեր կյանքին վտանգ չի սպառնում, ար։ Ճիկ ջան, դու ասա։ Ախպերս, կարևորը մեր կյանքին վտանգ չսպառնա։ Իսկ Միկի Մաուսի ականջներն ուր են տիկ։ Միկի Մաուսի ականջները հեսա Amazon-ը բերում էր, պատվիրել էին, դե վնասվել էր ստեղ, է։ Ուրեմն բոլորս վայելում ենք տարածքը, Դավ ջան, դու ինչ ես ուզում։ Ծխելու տեղը իմանանք որտեղ, Ուրեմն Ամեն մարդ իրա դադին, դա որ ծխելու տեղն է ման գալի։ իրան շրջապատով դրե սարքել է։ Սա էլ հիմնադրի արձանն է, հա։ Սա ու Դրանք դադի անունն ինչ է։ Իրոք շատ սիրուն կադր է, հələ շատ։ Մեր հարսիկներն էլ այսենց էս կադրի տակ։ Լավ ջան, ծխել ես, ջիգար։ Ապը չկա ձև вообще։ Բա ոնց ես դիմանալու։ Մանկական տեղ ախպեր։ Բա ոնց ես դիմանալու։ Տեղ է ման գալի անջան, չեմ ջոգում էլի ինչ վիճակ ախպեր։ Ուսումնասիրում եմ։ Ասա ծխել է թագի, ասա անի։ Ասա ոնց պապան չի ծխում, դու եմ ծխի, ասա։ Մենք առաջին, այսպես ասած, ատրակցիոնն ենք նստում։ Այո։ Այստեղ ամեն ատրակցիոնին սպասում ես մոտավոր 20 րոպե։ Մոտավոր 20 րոպե սպասում ես, մինչև քո հերթը գալիս է։ Come on down, folks. Come on down. All the way up, all the way up. Squeeze on in. That is amazing. You're looking at absolutely nothing. And some of you are still looking at nothing. Okay, anyway, straight ahead. That is beautiful single one. Let's see. We've got some zebra, some gazelle, some really tall cheetah. Okay, I don't know what those are. They must be new. Հələ ինչ հավեր բան է Sir, I need you to stay seated. This here, folks, this is super Հավեսը։ Now, brand new, obviously. I'll give him this though. Yesterday, that tree had no limbs. Արա խփին արա։ Don't worry though, the bullets, they're just like my brain. Կապիտները գրավել են, էլի աղիա։ We're moving on. Okay, so the good news is I found the other half of that boat. Նստեցինք ինչ-որ ատրակցիոն։ Էս ա, ի՞նչ նկարվում։ Օպա։ Հեսա իմանանք արագությունը ինչքան է։ Ճիշտն ասած, ուզում եմ իմանամ տրամադրություններդ ոնց է։ Չեն անում, արա, Օպա։ Անի Այս ինչ ա կատարվում, այս ինչ ա Դավո, ոնց ես, Դավո։ Սամո։ Օպա։ Սամո, հելնում ենք վերև։ Վերև ենք հելնում, նայ, այստեղ վերև ենք հելնում իջնում։ Սա իջնում ենք վերև։ Բռնեցի։ Օպա։ Արես Միսոնի գորգին է մանում ենք դի։ Մանում ենք դի։ Անի, որտեղ ենք, Անդրի։ Star Wars-ում։ Star Wars։ Այո, աստղային պատերազմների կայֆ, Անդրին։ Սամոլյոտ է, նայ։ Շատ հավես է իրոք։ Ապա ժամանակ անցա, փակվում է։ Շատ շատ հավես։ Շատ խնդրում եմ նայեք, էլի։ Անդրի ասա, որ հավես է։ Սոմշտի քաղաք ա սարքած։ Стражи Галактики, հա, Անդրի։ Star Wars։ Չեմ անբալս։ Ես այս ֆիլմի սերիալի սիրահար չեմ։ Ուրեմն ստեղ հերթերը շատ են, հիմա որ մի ժամ հատ էլ ցույց տուր, էլի հերթերը ոնց են գալի, որպեսզի մեր հերթը հետաքրքիր անցնի, բաժանվել ենք զույգերի, խաղում ենք այլ կերպ։ Ես Անդրիի հետ եմ, Դավոն Ստելի հետ, Տիկոն Քնարի հետ։ Ամուսիններով մենք հերու տղա։ Ես եմ։ Պապան ինչ ա ունենում, որ միշտ ասում ես չափի, չափի։ Ճնշում։ Որ ասում են, ինչով ցած ես, Գինով ցած ես։ Այո։ Էսի չեմ կարա ասեմ։ Դու գործ չունես, մի խառնվի։ Հաջորդինը Անդրի, մենք ենք, Անդրին ա։ Խանգարեք։ Որ լավ չես զգում, որտեղ ես գնում, պարկ ես։ Դե տատուն չի, ինչ տարածք ա։ Որ գնում ես բուժվելու։ Ավելի մեծ տարածք է։ Ապրես։ Որ աշուն ա լինում։ Ինչ ա ծառից թափվում։ Ճիշտ ա։ Հետև հակառակը ճիշտ ա։ Ոնց ա արձանագրվում։ Նա ավելի ա լինում։ Ըսա, հա։ Հա։ Անջատը ժամանակ ավար։ Давай, բա միացի անի։ Թե որ բանը, Տիկոն է։ Ասա, ասա։ Ասա, ներս եկի, ես չտենամ։ Էկրանը բանի, բա։ Այդ ես։ Չէ, չէ, բայց ասա, բացատրի, արագ, արագ, խոսա, գալ։ Դե մի ձև բացատրի, մյուսը, տակին ա։ Տակին ա ասա։ Էլի ծնունդը ինչ եմ նվիրել։ Հեռախոս, մատանի, սումկա, պայուսակ, Չէ։ գլուխի, Հա։ ա, օծանելիք։ Հա։ Արեք, արեք։ Չէ հիշում։ Բայց նայեք հերթը, էլի։ Կենի ո՞րն է։ Որը բազմազ Բազմազան, բազմազան, հասկացա։ Давай, да։ Ստերը մոտս չի։ Ստեղ իրանք սենց բաներ են անում։ Դու խաղը։ Բան է տոնի, ջրոտ ջրվոտում է։ Մենք մի նավ ենք, давай, բացատրի։ Թազուց բացատրեք ես։ Ասա ոնց, այդ բառը ոնց կնկարագրես, որ ես գուշակեմ։ Լուրերով ամեն երեկոյան ինչ ա լինում։ Չէ, Հա, լուրերով ամեն երեկո ինչ ա լինում։ հա։ Ինչ ա լինում, օրինակ, երեկո ժամին։ Լավ, ոնց ա կոչվում այդ ամեն տեղ, որ բացվում ա, ամեն տեղ։ Արմենը, Արմենը քո ի՞նչ տա։ Պապիկը։ Ճիշտ է։ Լսի որ խոսում են ու անհետաքրքիր է, ուրիշ ձևով տա էլ ասել։ Ուրիշ ձև։ Ապրես։ Հա, որ ուրիշ բառեր ա, որ Դուք էս խաղի գելերն եք, էլի ամենատաքն ա, ծովի տակն ա լինում, անդավե մարգարիտը ոնց բացատրենք։ Մեկը ջրի տակով է գնում, մեկ նույն հակառակը որն է, ասում ջրի տակով, արդեն ջուր, ջուրի վերև, ջրի տակ, մյուսը որն է, ուրիշ ձև ոնց են ասում, ուրիշ ձև, վերևի հետ կապված է անունը, ոնց է, ապրես։ Դրա տակին ասել։ Օ, լավ, որոշի դժվար բառեր է։ Դրա մեծը ոնց Նավ, լսի, ասում եմ լոդկով, նավով, սկում եմ, նավով։ Դետեկտիվ ինչ է անում է։ Այո, այո, այո։ Մրջյունի լոգոյով է, հայկական են միջոցառումներ էին անում։ Հա, ձագը էլի։ Ձագը ո՞րն է։ Բաց է։ Արա լավ։ Այ, ձագը մյուսը, մյուսը։ Ճամբար ասեիր, ասեիր թռչումի անում։ Լավ է։ Մեր հերթը մոտենում է։ Մեր հերթը մոտենում է։ Մենք մոտավոր 48, չէ, ինչքան ենք հերթ կանգնել։ 75 րոպե։ Քանի րոպե։ 75։ 75 րոպե հերթ ենք կանգնել։ Ով գրեց այդ կերպ, ասա։ Անդրի Մելիքյան եւ Արամ Մելիքյան։ Ապրե տղես։ Հաջորդը Դեյվիդ Սթոունն է։ Մենք պրոստը խաղի ընթացքում հասկացանք, որ կարող է իրանք տենց կռվեն իրար հետ։ Համար ընդհատեցին խաղը, մեր հաղթանակով ավարտվեց։ Քարանձավում ենք, գնում ենք ինչ-որ տեղ։ Վերջապես եկավ մեր հերթը։ Մարդիկ ջուր են, իսկ մենք չենք չունենք։ Մենք Դևինն է մենակ ջրվեց։ Ես էլ ճիշտ ասած մի քիչ նստած եմ։ Տեղ պատրաստեք, ժողովուրդ։ Հետևը պատրաստեք։ Որս արեմ, ես պատրաստ չեմ թռչվելու։ Այս չորսից է որ նստել են մենակ։ Օրը հենա։ Հենա ինչ որ բարձրանում են վերև։ Այո, շատ կա։ Պայպներ ջրով։ Ով կա տեղ։ Ով կա տեղ, բաբո։ Մամա ջան, տեղից ենք իջնելու։ Բարև, ջիգարս։ Hello! Գնացին, արա։ Գիտեմ։ Գանձս գնացեք հեսա։ Կամիկաձե, կամիկաձե։ Հիմա որ կանգնեմ, կարող է դատվենք։ Թվում է չի կարելի կանգնել օրը։ Հալը վեսի չի, հիմա չի։ Օրը հեսա։ Պապա! Ահա։ Ահա, օ, ոտերս ջուր եղավ սա։ Ու սա դեռ ամենը չի։ Արագանում է։ Բռնվեք։ Բռնվեք։ Վայ, մամա ջան։ Օխ, ոտերս ջուր ասավ։ Անին ջուր ա։ Օ։ Օ։ Անի, հելնում ենք, Անի։ Պապա, ես նրա ինքը մեռած եմ։ Անի, դեմը նայի, հել են դե նայի։ Ո, ոչ։ Դեմը։ Ո, ո, բռնվի, Անի։ Անի, բռնվի։ Ո, ո, Այ, Անի։ Էй, Նիկո, Նիկո, էս բան չեմ եղել։ Նիկո, Նիկո, Ես չկարացի դիմանամ, անջատեցի վախից։ Ահ, որ ավես է։ Ահ, մի արա։ Մեր օրը կամաց-կամաց ավարտվում է Walt Disney-ում, Disneyland-ում։ Հավես օր էր, ասա, Անդի։ Շատ հավես օր էր, մենք հիշեցնեմ, որ գտնվում ենք LA, Լոս Անջելեսի Disneyland-ում, եւս մեկ ատրակցիոն ենք նստում ու նորից ջրային է, հուսով եմ չենք ջրվի։ Լավ ջան, գոհ ես ջիգար։ Օպարը մեր պուճուր ախպերն էլ շատ ապրում։ Մեր պուճուր ախպերը, որ մի քիչ մեծ ա երևում։ Սիրելիներս, ուրեմն ասեմ իմանաք, Տիգրանը ինձնից 10 տարի փոքր է։ 7 տարի է Դավոյից։ Դավոն էլ ինձնից է 3 տարի փոքր։ Տրի բռադը։ Այսենք։ Նստի, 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 նստի։ Տիկո, Անրի, ոնց եք։ Գնացի, կարես։ Մեռանք թունելներ մտնելով։ Նիկո, բրատերով արա, Նիկո։ Նիկո։ Օ, Նիկո, բրատերով արա։ Ոնց էր դա։ Ահա։ Վերջացրեցինք հաջող Walt Disney, հաջող Disneyland, մեռա Walt Disney ասելով։ Գնում ենք, հա։ Արժան, պրոստը կարաս դու որպես բլոգեր դեմ ես։